Շնորհակալություն, մեծ արգո ազգային ժողովի նախագահ, հարգելի գործընկերներ, ազգային ժողովին է ներկայացվում վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում և Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերը. Նախագծերը թեև նպատակ ունեն խստացնել ընդհանուր օգտագործման ավտոմոբիլային ճանապարհները։ Հələ մի վարկյան, էլի, հարգելի պատգամավորներ, կենտրոնական ամբիոնի մոտ կանգնած խոսքի ասվում, ես ի՞նչ է։ Դուրս եկեք, դուրսը խոսեք։ Ներողություն եմ խնդրում, Տիկին Ղալեչյան, շարունակեք, խնդրեմ։ Շնորհակալություն, նշեմ, որ թեև նախագծերը նպատակ ունեն խստացնել ընդհանուր օգտագործման ավտոմոբիլային ճանապարհների և ինժեներական կառույցների վնասման, ինչպես նաև ճանապարհից օգտվելու կարգի խախտման համար օրենսդրությամբ նախատեսված պատասխանատվության միջոցները, սակայն դրանց սահմանման առաջնային նպատակն է կանխել նոր իրավախախտումների կատարումը, ներազդել ճանապարհից օգտվողների վարքագծի փոփոխությունը, բարձրացնել հանրային պատասխանատվությունը ճանապարհների օգտագործման պահպանման նկատմամբ։ Նշենք, որ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 143-րդ և 150-րդ հոդվածներով նախատեսված ընդհանուր օգտագործման ավտոմոբիլային ճանապարհների և ինժեներական կառույցների վնասման, ինչպես նաև ճանապարհներից օգտվելու կարգի խախտման դեպքերը, ինքնին կարող են հանգեցնել ճանապարհային երթևեկության կանոնների խախտման և նպաստել ճանապարհային տրանսպորտային պատահարների թվի աճին, ինչպես նաև պետությանը պատճառել խոշոր ֆինանսական վնասներ։ Վերոգրյալի համատեքստում նշված իրավախախտումների հանրային վտանգավորության նշանն աճել է։ Ներկայումս մի շարք միջոցառումներ են իրականացվում ճանապարհային անվտանգության բարելավման և ճանապարհատրանսպորտային պատահարների կանխարգելման ուղղությամբ, որոնց զգալի մասն ուղղված է նաև ճանապարհային ենթակառուցվածքի, այդ թվում ճանապարհային կահավորանքի, նշանների արգելափակոսների վերականգնմանը, համալրմանը, վթարավտանգ հատվածների վերացմանը։ Սակայն ճանապարհների շահագործման ընթացքում արձանագրում ենք ճանապարհային նշանները փակելու, հանելու, անօրինական նշաններ տեղադրելու, ճանապարհային նշանների գողության, ինչպես նաև ճանապարհային երթևեկության համար խոչընդոտներ ստեղծելու բազմաթիվ դեպքեր, այդ թվում կնշեին նաև արգելափակոսների ապոնի ապամոնտաժման դեպքեր։ Իսկ ինչպես նշեցի, յուրաքանչյուր դեպք կամ իրավախախտում, գողացված կամ վնասված ճանապարհային նշան, ճանապարհի այդ ինքնակամ հատումների բացում, ապօրինի խոչընդոտների ստեղծում, ճանապարհների վրա ապօրինի շինաշխատ աշխատանքների կատարում կարող է ճանապարհատրանսպորտային պատարի պատճառ դառնալ։ Ճանապարհային ենթակառուցվածքին հասցվող վնասները և ճանապարհից օգտվելու կանոնները խախտելը խնդրահարույց է ոչ միայն անվտանգության վրա ազդեցության տեսանկյունից, այլ նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ տարեստարի զգալի ֆինանսական միջոցներ են ներդնում ճանապարհային ցանցի վերականգնման ուղղությամբ։ Ուստի պետք է փոխել հանրային ընկալումը և պայքարել այնպիսի երևույթների դեմ, որոնք նախատեսված են հենց վարչական իրավախախտումների քննարկվող նորմերով։ Ուստի նախագծով առաջարկվում է եռապատկել ընդհանուր օգտագործման ավտոմոբիլային ճանապարհների վնասման օգտվելու կարգի խախտման համար օրենսդրությամբ նախատեսված պատասխանության միջոցները ճանապարհներին, երկաթուղային գծանցերին, ճանապարհի ինժեներական կառույցներին վնասելու դեպքում նախատեսված 25-ապատիկից սահմանելով 75-ապատիկ, նույն արարքները, որ եթե դրանց հետևանքով անձի առողջությանը պատճառվել է թեթև վնաս 30-ապատիկից սահմանել 90-ապատիկ, իսկ ճանապարհներից օգտվելու կարգի խախտման դեպքերում, օրինակ ինչպիսիք կուղային առուները ողորմման նպատակով օգտագործելը, ինժեներական շինությունները, կամուրջները, ճանապարհային նշանները, կանաչ տնկիները վնասելը, ախտոտելը, նախատեսված 40-ապատիկից սահմանել 120-ապատիկ։ Այնպիսի իրավախախտումներ, ինչպիսիք են ինքնական պլակատներ, ազդագրեր, այլ առարկաներ տեղակայելու դեպքերը, որոնք ճանապարհային նշաններ չեն, նախազգուշացումից հետո 6 ամսվա ընթացքում կրկնելուց հետո նախատեսված 50-ապատիկի փոխարեն 20-ամբի 150-ապատիկ միջպետական ճանապարհների դեպքում, իսկ հանրապետական ճանապարհների դեպքում 10-ապատիկից 30-ապատիկ։ Նշեմ, որ նախատեսում ենք փոփոխություններ կատարել նաև քրեական օրենսգրքի 346-րդ հոդվածում, որով քրեորեն մենք հստակեցել ենք նշված նորմի դիսպոզիցիան և քրեորեն պատժելի են համարվելում նաև ճանապարհային երթևեկության կազմակերպման տեխնիկական միջոցները ոչնչացնելը, վնասելը, ապամոնտաժելը, երթևեկությունը կարգավորող նշաններ կամ այլ տեխնիկական միջոցներ ինքնական տեղադրելը, ինչպես նաև ճանապարհային երթևեկության անվտանգության համար ապօրինի խոչընդոտներ ստեղծելը, որոնք մարդու առողջության ազգուշությամբ պատճառել են ծանր կամ միջին ծանրության վնաս։ Հարկ է նշել որպես ամփոփում, որ ճանապարհային անվտանգության մակարդակի բարելավման շրջանակներում ի թիվս տարբեր միջոցառումների
արեշտեն նպաստել իրավախախտում թույլ տված անձանց վարքաբանության փոփոխությանը, որտեվ հաճախ իրավախախտում թույլ տված անձինք իրականում չեն գիտակցում ճանապարհային երթևեկությանը, երթևեկության մասնակիցներին եւ պետությանը ինչպիսի վնասներ են հասցվում։ Կուզենայի առիթից օգտվել ասել, որ ներկայումս քննարկում են ճանապարհային անվտանգության ազգային ռազմավարությունը եւ դրա շրջանակներում լրացուցիչ նաեւ միջոցառումներ ենք նախատեսում, ի թիվս ներկայացվածի։ Շնորհակալություն։